Հայ-ռուսական հարաբերությունների լարվածության ֆոնին տևական դադարից հետո այսօր հայկական պատվիրակություն է մեկնել Ռուսաստանի Դաշնություն։ Հայաստանի խորհրդարանի փոխնախագահ Հակոբ Արշակյանը ԿՊԱԿ-ներ Վահե Ղալումյանի եւ Սերգեյ Սանդիկովի հետ աշխատանքային այցով Մոսկվայում է, որտեղից Վոլգոգրադի մարզ են գնալու։ Չերեպովեց քաղաքում տեղի ունենալու հայ-ռուսական միջխորհրդարանական համագործակցության հանձնաժողովի ներկայացուցիչների հանդիպումը։ Արշակյանը հանդիպելու է ռուս գործընկերոջ Դաշնության խորհրդի փոխոսնակ Յուրի Վորոբյովի հետ։ Հայկական պատվիրակության կազմում ընդդիմությունից ներկայացուցիչ չկա։ Վերջին անգամ խորհրդարանական պատվիրակություն Ռուսաստան մեկնել էր անցած տարի ամռանը Կրկին հայ-ռուսական միջխորհրդարանական համագործակցության նիստին մասնակցելու համար։ ԿՊԱԿ-ն Ալեքսեյ Սանդիկովը հայլուրի հետ զրույցում վստահեցրել է, որ անգամ խնդիրների առկայության դեպքում կարևորը երկուստեք կառուցողական մոտեցում կա ցանկացած հարցի մասին խոսելու համար։ Մեր հանդիպումները կարծում եմ տարեկան հետ իրավ վերականացումը հաստատ լավատեսություն է մեր շնչում։ Եթե խնդիր չկա, ուրեմն մի բան են չի էլի, եթե նույնիսկ խնդիր չկա, կարևորը կարոցողական մոտեցումն է և երկուստեք ցանկացած մոտենցիալ խնդրի մասին խոսելը և այդ խնդրի լուծման ու մի